Կառավարությունն այս անգամ էլ որոշել է հարկ վճարողների տույժ տուգանքները ավելացնել, այսինքն տուգանել այն դրույքաչափով, որոնք գործում էին նախակովիդյան շրջանում։ Հիմա, եթե հարկի վճարումը տնտեսվարողը սահմանված ժամկետներից ուշացնի ժամկետանց յուրաքանչյուր օրվա համար, հարկ վճարողը կամ հարկային գործակալը վճարում է տույժ 0.075%-ի չափով։ Հիմա գործող չափը տարեկանով տարեկան տոկոսադրույքի, եթե վերացենք, ինչքան է կազմում 14.6%, եւ դա հանգեցնում է նրան, որ տուգան, այսինքն գումարը չվճարելը շատ դեպքերում հավասարազորա շատ հարմար պայմաններով դրամային վարկ ստանալուն ճիշտ եմ հասկանում։ Այո, պարոն փոխվարչապետ, մենք հիմա շատ ենք տեսնում դեպքեր, եւ նույնիսկ զրոյական հաշվարկներ են ներկայացնում, որպեսզի պարտավորությունը չառաջանա, եւ հետո իրենց հարմար պահի ներկայացնում են արդեն ճիշտ պարտավորությունները, եւ դույժերը վճարում են տարեկան 14.6%-ով, անուղակիորեն ստացվում է ֆինանսավորում առանց որևէ ապահովման միջոցի։ Ասեցի, շատ լավ պայմանները, իսկ հիմա ինչքան կդառնա տարեկան? 27.375։ Տնտեսագետների դիտարկմամբ կառավարությունն հիմա ամեն ինչ անում է, որպեսզի բյուջեով նախատեսված ցուցանիշներն ապահովի։ Բյուջեն լցնելու խնդիր կա։ Առաջին կիսամյակը 100-ից 120 միլիարդ դրամով պակաս են հարկերը հավաքվել։ Փոխանակ բյուջեով նախատեսված ծախսերը կրճատվեն, պետությունը հարկահավաքության բեռը դնում է տնտեսվարողի ուսերին։ Հայ ցուցանիշը դեռևս շարունակում է մի կերպ աճ ցույց տալ, դա հիմնականում տեղի ունենում վերարտահանման հաշվին, այսինքն Ռուսաստանի հաշվին։ Առանցից սուբյեկտներ այդտեղ վերարտահանման հաշվին լավ փող են աշխատում, բայց այդ փողերը բյուջե չեն գալիս։ Մեխանիզմը, որը գործում է, նման հնարավորություն չունի։ Հիմա չեն կարողանում այդ օլիգարխներին կպնել, որոնք վերարտահանման են զբաղվել, փորձում են հասարակ ժողովրդից չստացած բյուջե կանգնել։ Տնտեսագետների դիտարկմամբ 2024-ի բյուջեն պլանավորելիս ֆինանսական հարկային ոլորտի պատասխանատուներին հաճախակի էին զգուշացնում, որ նախատեսված ոչ բոլոր ցուցանիշներն են կարողանալու ապահովել։ Բոլորը գիտեին, որ հարկային մուտքերի մեծ մասը տեղի էր ունենում տարիների ընթացքում Եվրոպայից, ԱՄՆ-ից ներմուծվող ավտոմեքենաների մաքսազերծման արդյունքում։ Վերջին 1-2 տարվա ընթացքում դրանց ներմուծումն ու արտահանումը թվային ցուցանիշներով իջել է։ Դա էլ, ինչ խոսք ևս, ազդեցություն է ունեցել բյուջեի հարկային մուտքերի վրա։ Մենք հիմա մի կողմից տնտեսական աճը ստանում ենք վերահարտահանման հաշվին, բայց պարզվում է վերահարտահանումից բյուջեն եկամուտ չի ստանում։ Իրանք էլ ուղղությամբ պիտի մտածեն։ Ֆինանսների նախարարությունը, սակայն, համարում է, որ արտահանման վերահարտահանման ցուցանիշների ազդեցությունը հարկային եկամուտների վրա նշանակալի չէ, հիմնավորելով, որ դրանք ոչ հարկունակ են։ Ֆինանսների նախարարության պարզաբանման համաձայն, հարկային եկամուտների վրա ազդեցություն են ունենում սպառումը, ներմուծումը, աշխատավարձերը, շահույթները։ Նայիր Մուրադյան, ժամը լրատվական։